Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայաստանի Հանրապետության մեծարգող նախագահ, ազգային ժողովի մեծարգող նախագահ, օրենսդիր, գործադիր, դատական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, պարոնայք գեներալներ և սպաներ, զինծառայողներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիս մայիսի 28-ի Հանրապետության օրվա առիթով։ Սա մի տոն է, որ խորհրդանշում է մեր ժողովրդի 400-ամյա երազանքի պետականության ստեղծման ի կատարածումը։ Սա մի տոն է, որ խորհրդանշում է հայ ժողովրդի ժողովրդական զանգվածների սեփական ճակատագիրը որոշելու դեյուրե իրավունքը, սեփական երկրում բարձրագույն իշխանություն լինելու հանգամանքը, որը մեր հազարամյա պատմության ընթացքում նրան տրվել է առաջին անգամ։ 1918 թվականի մայիսի 28-ին մենք առաջին անգամ ունեցանք Հայաստանի Հանրապետություն անունով պետություն։ Այդ պետությունը, սակայն, որքան էլ երազած, երկար կյանք չունեցավ, ընդամենը 2 տարի, և դրա պատճառներից մեկը թերևս այն է, որ երբ ասում ենք հայ ժողովրդի երազանք, հաճախ նկատի ենք ունենում իրենց վերնախավ համարող խմբերի երազանքները, երբ ասում ենք ժողովրդի իշխանություն, հաճախ նկատի ենք ունենում իրենց վերնախավ համարող խմբերի իշխանությունը, և երբեմն նույնիսկ հաճախ ժողովրդին կառավարվող և թելադրվող զանգվածի դերը վերապահվում, հնազանդ հպատակի դերակատարում։ Բայց Հանրապետությունը ժողովրդի մասին է, Հանրապետությունը այն պետական միավորումն է, որ ստեղծվում է ներքևից, անհատի քաղաքացի դառնալու ճանապարհով, գյուղացու, աշխատավորի, բոլորին հավասար իշխանություն դառնալու ճանապարհով։ Եվ Հանրապետությունը պիտի կերտվի ժողովրդի, անհատի, քաղաքացու և ոչ թե իրեն վերնախավ համարող մեկուսացած խմբերի երազանքներին և պատկերամբծումներին համահունչ, որ չստացվի այնպես, որ ժողովուրդը գտնվի Հայաստանում, բայց երազի մեկ այլ տեղում, մեկ այլ երկրում ապրելու մասին, ինչպես երկար տարիներ պատահել է մեր հանրապետությունների հետ։ Մեր խնդիրն ըստ այդմ, մեր հանրապետությունը մեր ժողովրդի երազանքներին համապատասխանեցնելն է, ոչ թե կենացներին, ոչ թե իրեն վերնախավ համարող մեկուսացած խմբերի կողմից թելադրվող շինծու տեքստերին, այլ քաղաքացու, իրական մարդու, իրական ժողովրդի կարիքներին, նպատակներին համապատասխանեցնելը։ Ինչ է ուզում մարդը, ինչ է ուզում քաղաքացին։ Մարդը ուզում է ապրել և ոչ տառապել։ Մարդը ուզում է վայելել կյանքը և ոչ թե ճգնել։ Մարդը ուզում է սիրել և սիրված լինել։ Մարդը ուզում է լինել ազատ, բարեկեցիկ, կենսուրախ ու երջանիկ։ Մարդը ուզում է ապրել խաղաղ, արդար և արժանապատիվ միջավայրում։ Եվ այս նպատակին պիտի ծառայի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որը մարդու պետությունն է և պետք է ծառայի մարդուն։ Բայց սա մի նպատակ է, որ հեշտ չի տրվում, այն անցնում է փշերի ու որոգայքների, ծանր ու դժվար որոշումների, հիասթափությունների ու չհասկացվածության միջով, բայց դա ուղիղ ճանապարհ է, և մենք անցնում ենք այդ ճանապարհը, ու մենք հասնելու ենք մեր ավետյաց երկրին, մեր ավետյաց Հանրապետությանը։ Կեցե Հայաստանի ժողովուրդը, կեցե Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կեցե ժողովրդի իշխանությունը, փառք նահատակներին,
որոնք ընկել են ոչ թե հանուն մահվան, այլ հանուն կյանքի, եւ պիտի ապրի ազատ, արդար, բարեկեցիկ, խաղաղ ու երջանիկ պիտի ապրի ժողովրդի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Գեցե, գեցե, գեցե։